Աղազարյան, որքան էլ իշխանությունը փորձում է եկեղեցու դեմ արշավը կապել անհատների հետ, բայց երեկ դուք 24-ի հետ հարցազրույցում հետաքրքիր դիտարկումներ եք արել, դա համեմատելով նաև Դաշնակցության դեմ այսպես ԿՊԱ-ականների ելույթների, որ իշխանությունը փորձում է որպես համահայկական կառույցներ եւ եկեղեցին եւ Դաշնակցությունը այսպես չեզոքացնել, թիրախավորել եւ այսպես տանել չորրորդ հանրապետության այս թեզը, այսպես առաջ տանել եւ դարձնել Հայաստանը այսպես թուրք-ադրբեջանական տանդեմի մի այսպես արանքներում ընկած կտոր։ Նախ ես այս բանը ելույթ կունենամ խորհրդարանում, մասնավորապես կանդրադառնամ նաև ձեր ասած հարցի մի քիչ ավելի ուրիշ կոնտեքստում։ Ինչ վերաբերում է Դաշնակցությանը, Դաշնակցությունը կուսակցությունը չի, որ խորհրդարանում լինի, չլինի, իր գործունեությունը պայմանավորված է դրանով։ Նրանք ցույց են տվել տասնամյակներ եւ իրանց օգտակարությունը հայապահպանության իմաստով, հայոց պետականության կայացման իմաստով, ամեն ինչ իմաստով դա անգնահատելի է։ Եւ այո, այստեղ հենց այդ բանը պայքարի իմաստը, հակադաշնակցական այս մարտնչող կեցվածքի իմաստը կայանում է նրանում, որ այդ չորրորդ հանրապետություն ստեղծելու կոնտեքստում պոկել Սփյուռքը, որպես նորից հայ ոչ թե ինքնության, այլ իրականության, հայոց իրականության մի մաս եւ կարևոր մաս եւ հզոր ուժ օգտագործելու, պոկել, ասենք նաև նույն կոնտեքստում նաև հենց եկեղեցու հետ կապված, էլի պոկել, ասենք, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինչ էլ անի, չի կարող եկեղեցու մեջ այն իրավիճակը ստեղծի, որ ինքը ուզում է։ Բանն այն է, որ այն թերությունները, որոնք այսօր երբեմն մատնանշում է վարչապետը, մենք էլ են գիտենք, մենք գիտենք, որ թերությունները կան, եկեղեցականներն էլ գիտեն, որ թերությունները կան, եւ վարչապետը այդ մասին գիտեր նաև 5 տարի առաջ, 6 տարի առաջ, ինչու այդ ժամանակ չէր արվում։ Այդ ժամանակ չէր արվում, որովհետև դրա նպատակարարությունը չկար։ Այսօր այդ անհրաժեշտությունը կա, այդ խնդիրը լուծել եւ լավագույն դեպքում վարչապետը իր համար կհասնի եկեղեցու պառակտմանը, այսինքն նորից կտարանջատի Սփյուռքը եւ կամփոփվի մեր իրական Հայաստանի մեջ, որտեղ ինքը ուզում է իրականացնել այս սևեռուն գաղափարը, որը կոչվում է չորրորդ իշխանություն։ Այս կոնտեքստում է այդ ամենը։ Ձեր կարծիքով իշխանությունը իրականում ինչի՞ է ընկել այսպես ամենայն հայոց կաթողիկոսի հետևից եւ արդյոք Գարեգին երկրորդը պետք է հեռանա, դրա անհրաժեշտություն դուք տեսնում։ Ես շատ լավ ծանոթ չեմ եկեղեցական կանոններին, բայց գտնում եմ, որ բանը վարչապետը իրավունք չունի այդպիսի բանով հանդես գա, որովհետեւ կարդում ենք սահմանադրությունը, գիտենք սահմանադրությունը, եւ այնտեղ հստակ նշված է այդ ամեն ինչը։ Թերությունը նորից եմ ասում, եթե հասարակությունը ընդհանուր առմամբ հիվանդ է, եւ մենք ունենք որոշակի այդպիսի դրսևորումներ, չի կարա հասարակության մի հատված այդ հիվանդության ախտանիշները չունենա։ Եթե ինքը առողջ մասից է կախված, այդ հիվանդության ախտանիշները չեն կարողանում ազդել կամ թույլ են գործում։ Եթե թույլ է մի քիչ, ապա շատ են ազդում։ Հիմա եկեղեցում էլ կա այդ անառողջ հարաբերությունները։ Այն անառողջ հարաբերությունները, որ վարչապետը նշում է այդ, չգիտեմ, այդ սեռական պահերով եւ այլ պահերով եւ այլ պահերով, բոլոր տեղերում էլ կա։ Եվ նաև աշխարհի բոլոր եկեղեցիներում կա։ Ինչու է այսօր այդ հարցը բարձրացվում։ Այդ հարցը բարձրացվում է չորրորդ հանրապետությունում սևեռուն գաղափարը ստեղծելու համար։ Ասենք, գիտեք ինչ կա, եթե 26 թվականի ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը հաջողություն արձանագրի, ապա ինքը սահմանադրությունը կարա փոխի։ Այսինքն չորրորդ հանրապետությունում եկեղեցին տեղ չպիտի ունենա։ Պիտի ունենա Հայաստան եկեղեցին։ Հայաստան եկեղեցին, որը պիտի ենթարկվի այսպես կոչված իշխանություններին, այդ իմաստով։ Սփյուռքը գործ չունի, թող եթե իր համար դե սփյուռքություն անի։ Այսինքն, եթե 26 թվականին քաղաքացիական պայմանագիրը հաջողություն արձանագրի, ապա ինքը կարա սահմանադրությունը փոխի։ Նույնիսկ այն պահանջները, որ այսօր մեզ ներկայացված են մեր հարևան թշնամական պետությունների կողմից։ Ինքը կարա օրհներգը փոխի, ինքը կարա զինանշանը փոխի եւ 3-4 տարի հետո անմիջապես պատմաբանները կասեն, որ սա չորրորդ հանրապետության սկիզբն էր։ Բայց ինքը դες չի անում, ինքը դες չի անում, ինքը դες չի անում, ինքը դες չի, խոսքս ավարտեմ, Դարիկ ջան, կարևոր բան եք ասում։ Մի րոպե, խոսքս, ներողություն, հազար ներողություն։ Ինքը այդպես չի անում, ինքը ուզում է վերացնի երրորդ հանրապետությունը եւ ստեղծի չորրորդ հանրապետություն։ Այ այստեղ արդեն խնդիրները այստեղ են, որովհետեւ այդ ճանապարհին արդեն թե մենք ինչ մարտահրավերների առաջ կկանգնենք, Հատ հեշտ հարց ունեմ, պարոն Աղազարյան։ Երբ որ օրհներգի թեման կար, եւ դուք ական պատգամավոր էիք, դուք այդ ժամանակ չէիք առարկում, ինչու այդ ժամանակ չէիք խոսում։ Ես հիմա չեմ առարկում։ Եթե օրհներգը խանգարում է մեր պետականության կայացման զարգացման, թող փոխվի։ Եթե զինանշանը գրողը տալի խանգարում է պետականության կայացման եւ հզորացմանը, թող փոխվի, բայց դա լինի երրորդ հանրապետության, այսպես կոչված, ժառանգությունը, ժառանգորդը մենք լինենք, ոչ թե կտրենք։ Ասում է դա իրավական էլ չի լինելու, ասում է մենք ոչ, ստում է, ստում է, ստում է, ինքը իրավական է անելու։ Նիկոլ Փաշինյանին ստախոս համարեցիք։ Ոչ, այդ հարցով է ստում։ Լավ, պարոն Աղազարյան, դուք որպես Քրիստոսին Նիկոլ Փաշինյանի միջնորդությամբ ճանաչած մարդ, մոտավոր ճիշտ եմ, չէ՞ ձեր խոսքը։ Չէ։ Ես ասել եմ, ես հայտարարել եմ, որ երբ որ ես ծանոթացա Նիկոլ Փաշինյանի հետ, ես անհավատացյալս մտածեցի, որ հնարավոր է, որ Քրիստոսը գոյություն ա ունեցել։ Հիմա, մի րոպե, ներողություն, ներողություն։ Հիմա էլ մտածում եմ, որ Քրիստոսը կարող է գոյություն ունեցել, բայց ես չեմ հավատում հարությանը Քրիստոսի, ես ինձ համարում եմ քրիստոնյա եւ համարում եմ, որ ես ցանկացած 100 քրիստոնյա, եթե բերեք շարեք իրար կողքի, ես դրանց մեջ կլինեմ այն 5-ի մեջ, որ ավելի լավ պահպանում այդ պոստուլատները, հավատարիմ այդ սկզբունքներին եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Հետո հիմա բանա, եւ ես Աստծո գոյությանը չեմ հավատում։ Բայց հիմա գնալու եք Փաշինյանի պատարագի։ հարությանը հավատում եք, ինքը մի քանի անգամ ասեց ես մահացել եմ։ Փաշինյանի հարությանը։ Այո, այո։ Այդ իմաստով, այդ եթե դուք ասեք, իհարկե շատ գեղեցիկ ձևով հեգնում եք, հա, բայց այո, բայց բանա, բայց սպանվելը տարբեր ձևով է լինում եւ մահաները տարբեր ձևով է լինում։ Հիմա դուք պատարագին գնալու եք կիրակի։ Ես պատարագի երբեք չեմ գնացել, երբեք չեմ էլ գնալու։ Լավ, հիմա այս կռվի մեջ դուք ում կողմից եք։ Սահմանադրությամբ։ Պարոն Աղազարյան, դուք նոր ասացիք, որ հասարակության մի հատվածը հիվանդ է եւ ընկել է։ Մի հատ ամբողջ հասարակությունն է հիվանդ։ Նիկոլ Փաշինյանն էլ է հիվանդ։ Բա իհարկե։ Բա ոնց, ասեք, կարող պատե իր վրա քիչ է ազդում այդ սինդրոմները, որտեղ ինքը ուժեղ անձնավորություն է, բայց չի կարա մաս չկազմի այդ ամբողջի։ Պարոն Աղազարյան, նաև Գագիկ Համբարձումյանի կալանավորման հետ, որոշման հետ դատական ինչ կասեք, փաստացի։ Բան չեմ կարող, բան չեմ կարող ասել։ Դե օրինական ուժի մեջ մտած բան չի, օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չէ, որովհետև դե կան փուլեր, չէ, բողոքարկման։ Հայտարարին հեռացնելու, այսպես գործընթացի լիկվիդացնելու գործընթացի մեջ մի բան։ Ուրեմն տեսեք, ուրեմն տեսեք, Հայաստանի Հանրապետությունում կարող են լինել արդյոք քաղաքականության հետ քիչ թե շատ կապ ունեցող մարդիկ, որոնք թույլ կտան իրավախախտում եւ հետո այդ իրանց իրավախախտումը կոստկելու համար ասեն, որ քաղաքական հետապնդում է։ Կարող են, անկասկած կարող են լինել։ Հայաստանի Հանրապետությունում կարող են լինել մարդիկ, որոնց վրա կարող են գործ սարքվել, որպեսզի իրենց դուրս մղեն քաղաքականությունից ժամանակավորապես կամ ընդհանրապես կամ ճնշել։ Կարող է, իհարկե կարող է։ Եվ դա արվում է։ Եւ հետեւաբար, եւ հետեւաբար, ստեղ իրավապահ մարմինների ոլորտն է, ես իրավապահ իմ վստահության գործակիցը իրավապահ մարմինների գործունեության կապված շատ ցածր է, որովհետեւ եթե վարչապետը հայտարարում է, որ բանին անուն ինչա, Վարչագույն դատական խորհրդի նախագահին ինքն է հանել աշխատանքից, ապա ինչի մասն է խոսքը։ Ինչու հիմա հիշեցին, հա, ինչու հիմա որոշումը կայացվեց, այս ամեն ինչի մեջ տեսնում եք քաղաքական գործընթացների Դավիթ Համբարձումյանի հետ կապված գործընթացը շուտ բանից է գնում։ Սկսել, բայց հիմա որոշումը կայացվեց։ Շուտ գնացել, դե ինչ-որ բան ինչ-որ ժամանակ ավարտվում է, հիմա չեմ կարող ես գնահատական տալ։ Բայց դուք այդ իրադարձություններին, որ մասնակցում եք, տեսել եք Դավիթ Համբարձումյանի կողմից մարդկանց բռնության ենթարկելու դեպքեր, թե ոչ, պարոն Աղազարյան։ Ես իրադարձություններին մասնակցել եմ եւ հնարավորություն չեմ ունեցել ֆիզիկապես եւ որևէ կերպ միաժամանակ գտնվելու Հայաստանի Հանրապետության հարյուրավոր եւ հազարավոր հատվածներում, Նարեկ ջան։